Երկու փաստ Հայաստանյաց Առաքելական եկեղեցու եւ նրա վեհափառ հայրապետի մասին։ Հայաստանյաց Առաքելական եկեղեցին ամբողջ երկիր մոլորակի վրա գտնվող ամենահին կառույցն է, որը երբեք չի ունեցել ինստիտուցիոնալ ավանդույթի ընդհատում։ Եւ վեհափառ հայրապետի մասին Գարեգին II կաթողիկոսի անունը արժանի է գրվելու մեր վեհափառ հայրապետերից Գրիգոր Լուսավորչի, Հովհան Օձնեցու, Ղազար Ջահկեցու, Սիմեոն Երևանցու, Գևորգ V Սուրենյանցի եւ Վազգեն Առաջինի հետ նույն շարքում։ Թիրախավորել այս տեսակ կառույցը եւ այս տեսակ վեհափառ հայրապետին կարող են ցանկանալ միայն մեր թշնամիները։ Ի դեպ, թշնամիների մասին, իմ հետևում գտնվող Սուրբ Կաթողիկե եկեղեցու պատերի անցքերը պատահական անցքեր չեն։ Դրանք կրակվել են Օսմանյան բանակի կողմից 18-րդ դարասկզբին Երևանը ժամանակապես գրավելու ժամանակ։ Այսօր Օսմանյան բանակը շարունակում է կրակել մեր եկեղեցու վրա, առայժմ աներևութապես։ Եթե համակերպվենք այս իրականության հետ, դա կլինի նաև երևութապես բառի բուն իմաստով։ Ազատություն մեր բոլոր գերեվարյալ հոգևորականներին։